Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Այսօրվա հաղորդումը հայրապետական նախկին գաւազանագիր հայր Խորեն Հովհաննէսեանի շռնդալից բացահայտումները Գարեգին Բ-ի մասին եւ Բելարուսի հակահայ նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի խայտառակուած ըլլալու մասին։ Կրօնական առաջին թեման՝ կրօնական գերագոյն հոգեւոր խորհուրդի ժողովը եւ անոր հետ կապուած գարեգինեան կապիկութիւնները։ Ըստ արժանահաւատ աղբիւրներու, սոյն թուականի մայիսի 5-էն 6-ը Գարեգին Բ չկաթողիկոսը գերագոյն, անշուշտ միշտ չակերտեալ, հոգեւոր խորհուրդ հրաւիրած էր։ Գարեգինի ժամանակ հոգեւոր խորհուրդ, իսկական հոգեւոր խորհուրդ որտեղից, ինչպես որ արեւելահայերէն կ'ըսեն։ Եւ 25 տարուայ մէջ առաջին անգամ է, որ այդ մասին Գարեգին Բ հաղորդակցութիւն չէ տարածած։ Ինչու՞։ Նախկին ժամանակներուն միշտ երկու հաղորդակցութիւն տարածած է, առաջինով ազդարարելով ժողովուրդի մեկնարկը, իսկ երկրորդով ժողովի ժամանակ իբրեւ թէ կայացուած որոշումները եւ այլ պարապ բաներ ու դատարկաբանութիւններ։ Ժողովէն մի քանի օր առաջ, ապրիլի 29-ին, ի դժբախտութիւն Գարեգին Բ-ին եւ իր ետեւին կանգնած ԿԳԲ-շնիկներուն, Civic.am-ի տուած հարցազրույցի ժամանակ Գարեգին առաջինի եւ երկրորդի նախկին գաւազանագիր Խորեն վարդապետ Հովհաննէսեան խիզախօրէն բացահայտած եւ մերկացուցած է ամենայն հայոց ամօթ Գարեգին Բ-ի ժողով վարելու ընթացքը։ Գարեգինը ժողովները կը գործածէ ստորացնելու եպիսկոպոսները, միաժամանակ քանդելով հայ եկեղեցւոյ առաքելական ժառանգականութեան հիմերը եւ ոտնակոխ ընելով սինոդականութիւնը։ Միասին դիտենք այս տեսանիւթը եւ լսենք մեր զրուցակից՝ յայտնի հրապարակախօս պարոն Ոսկան Մխիթարեանին, եւ կը շարունակենք մեր զրոյցը։ Եւ այս անտարբերությունից օգտվելով Գարեգինը եւ իր չեկիստ Եզրաս արքեպիսկոպոսը Մոսկվայի ասպատակում են եկեղեցին, վարվում են այնպես, ինչպես ուզում են, նրանք ուղղակի գլխատել են եպիսկոպոսաց դասը, եպիսկոպոսները ասելիք, խոսելիք չունեն, անգամ կարծիք ունենալ, կարծիք հայտնելու մասին անգամ չեմ խոսում։ Տեսեք, մի սրբազան Աստվածաշնչի պատգամ ասեց եւ Գարեգինը տակնուվրա եղավ։ Այդ Գյումրիի սրբազանը, երբ որ խոսում էր Ստալինից, ջատագովում էր, դա նա չէր խոսում, նրա շուրթերով Գարեգինն էր խոսում։ Նա, Գարեգինը, խարխլել է մեր եկեղեցու հիմնասյուները, մեր եկեղեցու բոլոր ցանկացած ավանդական եկեղեցիների հիմնասյունն է առաքելական հաջորդականությունն ու ժառանգականությունը, որը եպիսկոպոսներին, սրբազաններին իբրև մենաշնորհ տրվել է առաքյալների կողմից։ Սա սրբազաններին, եպիսկոպոսներին արգելել է, նրանց ձեռից խլել է ձեռնադրություն անելու իրավունքը եւ ուղղակի խարխլել մեր եկեղեցուն եւ մեր Իլհամ Ալիևից եւ Բաքվի ռուս ուղղափառ եկեղեցու թեմից առաջ, որոնք փորձում են կեղծ պատմություն գրել եւ մեր առաջին լուսավորիչ առաքյալներին հանել մեր եկեղեցու տակից, իրենցը դարձնել, 25 տարի է առաքելականությունը, առաքելական հաջորդականությունն ու ժառանգականությունը մեր եկեղեցու տակից հանում, խարխլում են մեր եկեղեցին Գարեգին երկրորդը եւ իր արքեպիսկոպոս Եզրասը, եղբայրը։ Հայր Խորեն, հաշվի առնելով Բալթյան թեմի առաջնորդի խոսքերից հետո, թե ինչ անմիջապես ինչպես արձագանքեցին Էջմիածնից, ո՞րն է ձեր կոչը հոգևորականությանը, եպիսկոպոսաց դասին, որովհետև ես վստահ եմ, որ այս ամենից հետո շատերը կվախենան այլևս հայտնել իրենց կարծիքը, ինչպես արեց դա արքեպիսկոպոս Միրզախանյանը։ Եկեղեցում բացարձակ, բացարձակ վախի մթնոլորտ է, ինչպես Ստալինին նրանք պատահաբար չեն մեջ բերում։ Ստալինը 20 միլիոն մարդու գնդակահարման հրաման է ստորագրել եւ բոլորին ուղղակի գլխատել է։ Մեկ-երկու հոգի կային, որ խոսում էին, հանդիմանում էին, բայց խորհրդավոր պայմաններում երկուսն էլ վաղամեռիկ եղան՝ Մեսրոպ Մութաֆյան պատրիարքը Պոլսի եւ Գուգարաց թեմի առաջնորդ Սեպուհ արքեպիսկոպոս Չուլջյանը։ Ոչ մեկ կարծիք չի հայտնում։ Սեպուհ սրբազանը վաղամեռիկ մի առիթով նույնիսկ ասաց. «Մենք ինչ արքեպիսկոպոս», դառնությամբ եւ ամոթով խոստովանում էր, ասում էր՝ այս մարդը, Գարեգինը, անգամ մեզ գյուղի տերտերի հանգամանք չի թողել, դառնությամբ, կսկիծով այսպես խոստովանում էր մարդը։ Իսկ Բալթյան երկրների սրբազանը կարծիք չի հայտնել, ուղղակի ավետարանից մեջբերում է արել իր բառերով՝ խաղաղություն, հաշտություն, օրհնություն, ինչպես հիշատակեցի Մատթեոսի ավետարան 5-րդ գլուխ 9-րդ համար։ Ուղղակի արգելված է նաև ավետարան քարոզել, պետք է Ստալին քարոզել, եւ նրանք այս 25 տարի, 40 տարի դա են արել, ինչ ավետարան։ Ավագ շաբաթ օր, երբ Գյումրու քաղաքապետարանից ընդամենը 100 մետր հեռավորության վրա տաճարում յոթվերքում դրված էր Քրիստոսի խորհրդանշական գերեզմանը եւ մարդիկ գնում խոնարհվում, ծաղիկներ էին վերցնում, ավագ շաբաթը մեր եկեղեցու ամենախորհրդավոր շաբաթ օրն է, Քրիստոսի կյանքի վերջի շաբաթն է, եւ երբ գերեզմանը 100 մետր Տիրոջ գերեզմանը եկեղեցում է, եւ դու Ստալին ես ջատագովում, երանությամբ հիշում, արդեն ամեն ինչ ասում է, սա է Գարեգինի դեմքը։ Ավագ շաբաթ օր, երբ Քրիստոսի տերունական գերեզմանը Երևանի եկեղեցիներում էր, մեր բազմահազար ժողովուրդը, երիտասարդները անտեղյակ գնացել զվարճանում, քեֆ էին անում Թաթուլի համերգին։ Թող մասնագետներն ասեն, ես մասնագետ չեմ, ինչու է մեր ժողովուրդը այդքան սիրում արաբական, պարսկական, թուրքական ելևէժներ, բայց խնդիրը դա չէ, ես ուզում եմ հոգևոր եկեղեցական պրիզմայով նայել այս հարցին։ Սա նաև բարոյականության, ապրումակցումի, սրտակցության հարց է։ Գարեգինը 16 տարի եղել է Երևանի առաջնորդական փոխանորդ եւ 25 տարի կաթողիկոսը եւ դե յուրե նաև Երևանի Արարատյան հայրապետական թեմի առաջնորդն է։ Եւ 40 տարի ոչինչ չի արել այս մարդը, որ իր զավակները, իր ժողովուրդը Երևանում իմանան, որ ավագ շաբաթ է, դեռ Քրիստոսի գերեզմանը խորհրդանշական Երևանի տաճարներում դրված է, աղոթքի շաբաթ է, աղոթքի օր է, այդ Թաթուլի համերգի բազմահազարանոց մեր երիտասարդները, երբ որ ուրախանում պարում էին, նրանք տեղյակ չէին, որ Քրիստոսի խաչելությունն է, Քրիստոսի թաղումն է, որտեւ եկեղեցին չի քարոզել, եկեղեցականների Գարեգինի հոգը չէ, իսկ վերջին 4-5 տարին մի բան է քարոզում՝ հայոց պետականության կործանում եւ հեղաշրջում։ Նա երբեք չի ասել, երբեք իր քահանաներին, սրբազաններին չի հրավիրել եւ ասի՝ գնացեք գիշերային ակումբների, համերգասրահների տերերին, տնօրեններին բացատրեք, խնդրեք, ասեք, որ ավագ շաբաթը ամենախորախորհուրդ, խորհրդավոր պահն է, շաբաթն է քրիստոնյա աշխարհի եւ մեր կյանքում, եւ մենք պետք է զսպենք մեր աշխարհիկ հաճույքները, խնջույքները եւ աղոթքի գանք, անգամ եթե հավատքի մեջ թերանում ենք, երբ մենք լսում ենք, որ մեր հարևանը կամ մեկ փողոց այն կողմ մահացած մարդ կա, մենք հարգանք ենք ցուցաբերում, երաժշտությունը չենք միացնում կամ ցածր ենք միացնում։ Այս բազմահազար ժողովուրդը, ովքեր ավագ շաբաթ գնաց Թաթուլի համերգին, նրանց ոչ ոք այդ մասին չէր ասել, որ Քրիստոսի խաչելությունն է, մատնությունն է, թաղումն է, որովհետև Գարեգինը եւ Ռեզրասը կապ չունեն Ավետարանի հետ, մեր եկեղեցու հետ, Սուրբ Հոգու հետ։ Նրանց գործատուները Լուբյանկա 2 հասցեում են եւ նրանց դեմքն է, նրանց պատճառով է, որ մեր ժողովուրդը անհավատ է մեծ մասը եւ անհաղորդ, եւ անգամ այն քիչ հավատացյալները, որ Երևանի եկեղեցում աղոթում, խոկում էին, այդ համերգի գնացած ժողովուրդը սրտակցություն ցույց չտվեց, որովհետեւ տեղյակ չի, իրենց ոչ ոք չի ասել, չի բացատրել։ Էջմիածինը ինչ է անում, Գարեգին կաթողիկոս այս երկրորդ կոչվածը ինչ է անում, տարին երկու անգամ հայտարարում է՝ կրակ ենք վառում, եկեք բոլորով թռնենք, նուռ ենք օրհնում, եկեք նուռ ենք բաժանում։ Այս է սրանց եկեղեցին, այս է սրանց քարոզչությունը եւ մեր ազգային խայտառակությունը։ Հայր Խորեն, Հայր Խորեն, դուք վստահ եմ տեղեկություններ կունենաք, որ ներսում շատերին Գարեգին Բ-ի պահվածքը դուր չի գալիս։ Կան նման մարդիկ, որոնց հետ դուք կապ եք պահում, բնականաբար հասկանալի անունները չեն կարող հնչեցնել, կան այդ տեսակ մարդիկ։ Անշուշտ կան, բարեբախտաբար կան։ Ինչպես ասեցի, սա մեր եկեղեցու առաքելականությունը հարվածի տակ է դրել, նաև սինոդականությունը ոտնակոխ արել, ոչնչացրել, մի նոր կառույց է ստեղծել Հայաստանի առաջնորդներ եւ եպիսկոպոսներ, սա նորություն է, վերջի 4 տարիների մի բան է, որ այս ժողովի անունով հակապետական, հակաիշխանական եւ հեղափոխական հայտարարություններ է անում։ Եվ երբ այս ժողովի ընթացքում սրբազան հայրեր ի պատիվ իրենց խոսում են եւ դեմ են խոսում, որ հեղաշրջման այս քայլերին եւ այլն, ոչ մի քվեարկություն չի անում, երբեք չի արձանագրվում, թե ով ինչ խոսաց։ Այսպես է, եղբայրը Մոսկվայից Եզրաս արքեպիսկոպոսը հեռաձայնում է իրեն, ասում է՝ ապեր, նոր եկա Լուբյանկայից, այս տեքստը տվել են, պիտի հրապարակես։ Ինքն էլ ամեն րոպե չի կարող Գերագույն հոգևոր խորհրդի նիստ հրավիրել, աշխարհի տարբեր մասերում են ապրում Գերագույնի անդամները։ Հայաստանցի եպիսկոպոսներին միանգամից ասում է՝ հավաքեք, իբր քննարկում են անում եւ այլն, որոշները խոսում են, ասում են՝ մենք դեմ ենք, որ այս սրբազանը դուրս գա փողոց, սպիտակ սավանով փաթաթվի եւ իբրև գանգի հանդես գա, պետականության դեմ գնա, մի քանիսը խոսում են, ինքը այո, այո, լսում, բայց երբեք քվեարկություն չի անում եւ չի արձանագրվում, որ այս, այս, այս սրբազանները դեմ արտահայտվեցին, եւ վերջում բերում է այն տեքստը, ինչ որ եղբայրը Մոսկվայից ուղարկել էր, ստորագրում է այդ եպիսկոպոսների ժողովի անունով եւ հրապարակում։ Սա է պատկերը։ Պարոն Չափարյան, նախ կուզեմ շեշտ դնել Գերագույն հոգևոր խորհուրդ ըսված կազմակերպություն ըսենք, ալ ինչ որ կուզեք ըսեք։ Սիրելիներ, ասկէ առաջ բազմիցս ըսած ենք, որ Գերագույն հոգևոր խորհուրդը անվավեր մարմին մըն է, որ տարիներու ընթացքին, այն օրէն որ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոս զավթեց այդ աթոռը, Գերագույն հոգևոր խորհրդի զանազան մարմիններ մէջտեղ բերաւ, որովհետեւ այդ բոլորը ինք կը որոշէ։ Ինչու ինք կը որոշէ, որովհետեւ ինք գիտէ ովքեր են իր մանկլավիկները։ Հետեւաբար, այն ինչ որ Գերագույն հոգևոր խորհրդի անուամբ կ'ըլլայ, մեր եկեղեցւոյ կանոնագրութեան համաձայն անվավեր է։ Այս պարագային, ինչպես Խորեն վարդապետ կը մեկնաբանէ իր այցելութեան մասին, շատ լրջօրէն պէտք է մօտենանք այս հարցին, որովհետեւ Գարեգին երկրորդ կաթողիկոսի խայտառակութեան գլուխ գործոցներէն մէկն է ասիկա։ Մեկնած է Բելառուս օծելու եկեղեցի մը։ Նախ այստեղ ըսենք, որ երբեք ակնարկութիւն չկայ իր մեկնումի մասին, ոչ ալ պաշտօնական հաղորդագրութիւն, որովհետեւ գիտէք, որ եկեղեցական այս մարմինը նախագահութեամբ հայրապետին դժբախտաբար դէմ է ներկայ իշխանութեան եւ հետեւաբար պիտի երթայ երկիր մը, ուր տակաւին երեկ էր կարծէք ներկայ իշխանութեան ղեկավարներ յայտարարեցին, որ մենք այդ երկիրը ոտք պիտի չկոխենք, որովհետեւ Բելառուս, ուրախությամբ եւ լավ ժպիտով հայտարարեց, որ ինքը զորավիգ կանգնած է Ադրբեջանին ջարդելու հայերը։ Երկրորդ հայտարարությունը կը վերաբերի այն փաստին, թե ինչպես Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկո եւ իր գործակալ աշխատակից KGB-էշնիկ Գարեգին Բ-ն ինչպես յայտնուեցաւ միասին, ինչպես յայտնուեցան խայտառակ իրավիճակի մէջ։ Սոյն թուականի մայիսի 17-18-ին KGB-ի եւ FSB-ի ռուսաստրուկ գործակալ Գարեգին Բ-ն գնաց Բելարուս։ Ըստ արժանահաւատ աղբիւրներու, դեռ 6 ամիս առաջ Մոսկվայէն հրաման ստացած էր երթալու Մինսկ եւ եկեղեցի օծման պատրուակով, եկեղեցի օծման ծխածածկոյթի տակ հանդիպելու Բելարուսի հակահայ նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ, որպէսզի շքանշան ստանար վերջինս։ Այս դաւաճանական, հակապետական քայլով Գարեգինը պէտք է առիթ ընձեռէր, որպէսզի Կրեմլը եւ Լուկաշենկոն հերթական եւս մէկ անգամ ստորացնեն Հայաստանը եւ անոր ժողովուրդին կողմէ ընտրուած վարչապետին։ Գարեգին չկաթողիկոսը Բելարուս չգնաց, ներողութիւն, cut։ Գարեգին չկաթողիկոսը Բելարուս գնաց, բայց վերջին պահին աղաչեց ու պաղատեց FSB-ին, որպէսզի չեղարկեն իր հանդիպումը Լուկաշենկոյի հետ։ Ինչու՞։ Իր այցէն երկու շաբաթ առաջ Խորէն վարդապետ Հովհաննէսեան մէկ այլ խիզախ բացայայտում մը ըրաւ լրագրող Ժիրայր Ոսկանյանի հետ հարցազրույցի ժամանակ, որ կանխարգելիչ բացայայտում եղաւ, բռնեց Գարեգինի արիւնաթաթախ ձեռքը եւ թոյլ չտուաւ վերջինիս նուաստացնել Հայաստանը հերթական եւս մէկ անգամ։ Ըստ այլ աղբիւրներու, Գարեգինը հայր Խորէնի հարցազրույցը Մոսկվայի իր տէրերուն ցոյց տալով խնդրած է, պաղատած է, որ իրեն ազատեն այս մէկ հրամանը կատարելէն, ըսելով որ եթէ ամէն բան կատարէ, ինչպէս հրամայած են Մոսկվայէն, գուցէ չկարենայ այլեւս Հայաստան վերադառնալ։ Նոյն արժանահաւատ աղբիւրները կը պնդեն, որ Գարեգին Կտրիճը, ես պիտի ըսէի Կտրիճիկը, այնքան սարսափահար եղած է հայր Խորէնի խիզախ բացայայտումէն, որ անգամ, որ նոյնիսկ Բելարուս այցի մասին Էջմիածնի տարածած մամլոյ հաղորդակցութեան մէջ վախցած է յիշել Լուկաշենկոյի անունն իսկ, ուր մնաց որ ան շնորհակալութիւն յայտնէ Ալեքսանդր Լուկաշենկոյին վերջինիս եկեղեցի կառուցելու նպատակով անձամբ հողատարածք տրամադրելու համար։ Գարեգինը այնքան տագնապած էր, որ օծումէն յետոյ լքած է խորանը եւ նոյնիսկ Սուրբ Պատարագ չէ մատուցած։ Կրնա՞ք պատկերացնել, կաթողիկոս մը առաջին անգամ կ'այցելէ համայնք մը, եկեղեցի կ'օծէ եւ սակայն պատարագ չի մատուցեր։ Սա չտեսնուած, չլսուած խայտառակութիւն է։ Վաշխառու Գարեգինը ինչո՞ւ այսպէս տեւապէս եւ կանոնաւոր կերպով խայտառակ իրավիճակներու մէջ կը յայտնուի, որովհետեւ ինքը իր էութեամբ վաշխառու է եւ իր արմատներով, իր գենոֆոնդով, իր մտքով, հոգով ոչ մէկ աղերս չունի մեր նախահայրերու, մեր հաւատացեալ ժողովուրդին, Աստուծոյ, հայրենիքի եւ Սուրբ Եկեղեցիին հետ։ Ի հակապատկեր չկաթողիկոս Գարեգին Բ-ին, Գագիկ Ծառուկյանը Մինսկի հայկական եկեղեցիի բակէն հարցազրույց տուաւ օծման պահին եւ ըսաւ, որ իր խնդրանքով է, որ Լուկաշենկոն եկեղեցի հողը տրամադրած է։ Միասին դիտենք հայր Խորենի ելոյթէն հատուած մը եւ կը շարունակենք մեր զրոյցը։ Քանի դեռ Ռուսաստանը եւ Ադրբեջանը դաշնակիցներ չէին դարել, բոլորն ասում էին ունենք այն, ինչ որ ունենք։ Ուղղակի այս կաթողիկոսը եւ իր եղբայր արքեպիսկոպոս Եզրասը ծառայում էին Մոսկվային, բայց հիմա 4-5 տարի է նրանք ծառայում են Մոսկվային եւ Բաքվին։ Բաքուն եւ Մոսկվան դաշնակիցներ են եւ նրանց գործունեությունը հայաստանյան հակապետական ուղղակի անհանդուրժելի է դառնում։ Նրանց չեքիստ լինելը, ԿԳԲ-ի գործակալ լինելը գրեթե օրինաչափություն էր մինչև 4-5 տարի առաջ, բայց այլևս ազգային անվտանգության խնդիր է Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա հաջորդը ամսի 17-ին նրան Լուբյանկայից հրաման է իջել, ես ամբողջ տեղեկությանը տիրապետում եմ, պետք է գնա ողջագուրվի Լուկաշենկոյի հետ, պետք է գնա նվերներ, շքանշաններ փոխանակվի Լուկաշենկոյի հետ։ Սրանք, հասկանում եք, Ժիրայր ջան, չափազանցություն չէ։ Լուկաշենկոն բողոքել է Մոսկվա եւ ասել, որ ձեր պատճառով Փաշինյանը ինձ հրապարակավ ապտակեց եւ ասաց, քանի դեռ Լուկաշենկոն նախագահ է, Հայաստանից ոչ մի պաշտոնյա չպիտի գա։ Բողոքել է, որ ձեր պատճառով հարվածները ես եմ ուտում, եւ Մոսկվայից նրան նվեր են արել։ Ասել են, որ հիմա մենք քեզ մի հատ կաթողիկոս կտանք, մի հատ էլ օլիգարխ, պաշտոնյա չեն կարող տալ, նույնիսկ Լուկաշենկոն պատրաստվում է, ես տեղեկություն ունեմ, իր օդանավը ուղարկել, որպեսզի մայիս 17-ին Գարեգինին տանի Մինսկ։ Այնտեղ ծխական համայնքային մի փոքր եկեղեցի են կառուցել, ոչ Այա Սոֆիա երկուսն է, որ կաթողիկոսը անձամբ պիտի գնա օծի, ոչ էլ Բելառուսի համայնքը տվել է աշխարհին Այվազովսկի կամ Շարլ Ազնավուր։ Ուղղակի ուզում են Հայաստանին ստորացնել, նսեմացնել եւ Լուկաշենկոյի, կներեք, այդ բառը պիտի ասեմ, Եզրասը, Գարեգինը, Լուկաշենկոն պացան են, այդ պացանական իր ամբիցիաներին հագուրդ տալու համար ուզում են ասեն, տես, մենք քո մոտից կաթողիկոս ենք տանում Մինսկ։ 3 տարի է Ուկրաինայի հայ համայնքը 400 հազարանոց հրթիռակոծությունների տակ է, այս մարդը իրեն ստորագրում է ամենայն հայոց, դու ինչ ամենայն հայոց, մեկ անգամ այդ նահատակ զոհվող, զրկանքներ կրող համայնքին ոչ մի օրհնության, քաջալերանքի խոսք չի ուղղել, էլ չեմ ասում, որ գնա իր այդ պատերազմի հարձակումների տակ գտնվող հոտին այցելի։ 400 հազարանոց հայ համայնք 3 տարի պատերազմի մեջ անտեսված 100%-անոց իրեն ամենայն հայոց կաթողիկոս համարող Գարեգին II-ի կողմից։ Սա ամենայն հայոց կաթողիկոս չէ, սա ամենայն հայոց ամոթ է։ Ուղղակի Գարեգինը եւ իր եղբայրը այնպիսի դավաճանական քայլեր են անում, որ Պետրոս Գետադարձ դավաճան կաթողիկոսը սրանց կողքին հրեշտակ է երևում արդեն։ Տեսեք, Մոսկվան ում է պարգևատրում, ում է շքանշաններ տալիս՝ Ալիևներին եւ Ներսիսյան եղբայրներին, Գարեգինին եւ Եզրասին։ Ալիևներին տալիս է, որպեսզի հարձակվեն, Սյունիքը գրավեն, խնդրում, հորդորում, պարտադրում է, իսկ Գարեգին Ներսիսյաններին տալիս է, եղբայրը մի ամիս առաջ ստացավ, իսկ Գարեգինին շքանշանը տվել էին Արցախի շրջափակումից մեկ ամիս առաջ։ Ալիևներին տալիս են, որպեսզի հարձակվեն Հայաստանի վրա, իսկ այս Ներսիսյան եղբայրներին տալիս են, որպեսզի ներսից ջլատեն եւ դարպասները բացեն թշնամու առաջ։ Սա է մեր իրականությունը։ Եւ չգիտեմ ինչպես պիտի մեր ժողովուրդը հանդուրժի, որ այս դավաճանական քայլը ամսի 17-ին անեն եւ այս հրեշը գնա եւ մեր երկրի ընտրված իշխանություններին եւ Հայաստանի Հանրապետությանը այդպիսի հարված հասցնի, ողջագուրվի, շքանշաններ Լուկաշենկոյի հետ, ով որ հայտարարել է, որ մասնակցել է Հայաստանի դեմ պատերազմին, քննարկել է այդ պատերազմը Ալիևի հետ։ Պարոն Չապարյան, լսել է այդ հայր Խորենի հայտարարությունները, ինչպես նաև Ծառուկյանի հայտարարությունը, մտքիս մեջ անմիջապես արթնցավ այդ միտքը, որ Արդյոք եթե Ալիևը մեզի հողատարածք մտա, հոն ալ եկեղեցի կկառուցենք։ Շատ հետաքրքրական է։ Այս բոլորը պատահեցան, որովհետև Գարեգին երկրորդ կաթողիկոս ինքզինք քաղաքականության մեջ մխրճած է։ Աշխարհը գիտէ, թէ ինք որու կը սպասարկէ։ Ոչ Տիրոջը, ոչ Աւետարանին, այլ քաղաքական վերին մարմիններուն, որոնք իր ետին կանգնած են, եւ ինքը այդ բոլորը փառք կը նկատէ։ Փոխանակ փառք նկատելու իր հոգեւորական աշխարհը, որուն համար ծունկի եկած էր ծառայելու իր ժողովուրդին, բայց ափսոս, որ այդ բոլորէն հեռու է, սնանկացած է ինք եւ սնանկացուցած է մեր եկեղեցին այսօր, իր հետ նաեւ այդ մանկլավիկները, որոնք տիւ եւ գիշեր կը վարկաբեկեն մեր եկեղեցին։ Գնաց այդտեղ երկիր մը, որ հպարտօրէն ըսաւ, որ մենք ուրախութեամբ կը յայտարարենք, որ տէր կանգնեցանք Ադրբեջանին, որպէսզի հայութիւնը արիւնաքամ ընէ, եւ կորսնցուցինք մեր հազարամեայ երկիրը, Արցախը։ Ահաւասիկ գնաց այդ երկիրը։ Բայց որովհետեւ քաջութիւնը չունէր եւ գիտէր գլխուն ինչ կրնար գալ, պատարագ չըրաւ, օծում ընելով հեռացաւ անմիջապէս։ Այստեղ մեր ժողովուրդին կ'ուզենք նաեւ յիշեցնել, որ իր կրտսեր եղբայրը անցեալին Մոսկվային, եւ որ դիմեցին իրեն որպէս տեղւոյն առաջնորդ, որ երթայ եկեղեցի մը օծէ, 50,000 դոլար ուզած էր, մամուլի մէջ գրուած է ասիկա։ Արդեօք Գարեգին կաթողիկոս ինքն ալ դրամ պահանջեց այս պարագային, տեղեակ չենք, որովհետեւ ամէն ինչ ծածուկ է։ Հարցը հոն է, որ այս բոլորը խայտառակութիւն են։ Ահաւասիկ անգամ եւս մեր սիրելի ժողովուրդին կոչ կ'ընենք, անարժան այս կաթողիկոսը պէտք է հեռացնել աթոռէն։ Մեր եկեղեցին ունի շատ արժանաւոր եկեղեցականներ, բայց Գարեգին երկրորդ կաթողիկոս իր շուրջ հաւաքած է անարժաններ, որոնց հետաքրքրութիւնը Սուրբ Գրոց սերտողութիւնը չէ, որոնց հետաքրքրութիւնը ողորմածութիւնը չէ, որոնց հետաքրքրութիւնը ժողովուրդի ծառայութիւնը չէ, այլ միայն մամոնան է, փառքն է, որովհետեւ որպէս փոքրաւոր կը նային, թէ մեծաւորը ինչ կ'ընէ։ Իր միակ հետաքրքրութիւնը դրամն է եւ փառքն է։ Վերջ պէտք է տալ այս անձի պաշտամունքին, որովհետեւ հայ եկեղեցին պէտք ունի նոր հոգեւոր առաջնորդներու, որպէսզի դուրս ելլէ այս նեխած մթնոլորտէն։ Շատ գովելի է, որ հայր Խորեն Հովհաննէսեան ինքնամեկուսացումէն դուրս եկաւ եւ իր, պէտք է ըսել, մեծ քանակութեամբ, չըսելու համար անսահմանափակ տեղեկութիւնները եւ փաստերը սկսաւ ներկայացնել մեր հանրութեան եւ հայր Խորեն, ի շարս այլ նոր երիտասարդներու եւ Հայաստանի եւ Սփիւռքի մէջ, կը պատկանի այն ոսկէ սերունդին, որ տարիքի սահմանափակում չունի։ Ոսկէ սերունդ կ'ըլլան այդ մարդիկ, որոնք 18-էն 88-ը, նոյնիսկ 108 տարեկան են, բայց իրենց միտքը, իրենց օրիենտացիան հայկականութիւնն է, իրենց հաւատարմութիւնը հանդէպ Հայաստանեայց Առաքելական Եկեղեցւոյ եւ հոգեւոր արժէքներով նուիրաբերումն է համամարդկային արժէքներուն եւ նաեւ հաւատարմութիւնն է հայոց պետականութեան՝ ի հակապատկեր այս ռսաստրուկ վաշխառուներուն, որոնք հին գողապետական ռեժիմներու հետ մեղսակցաբար հայ ժողովուրդի գլխին բերին 2020-ի 44-օրեայ արհաւիրքը իրենց ծայրահեղ անընդունելի, դատապարտելի, դաւաճանական կեցուածքով եւ գործունէութեամբ։ եւ ի դժբախտություն այս ռսաստրուկներուն եւ նույնիսկ արևմտաստրուկներուն, կարեւոր չէ, որ միայն ռսաստրուկ ըլլայ, որ մէկը պարազիտ ըլլալը յայտնի ըլլայ։ Մենք կարիք ունենք ինքնիշխան քաղաքացի, մենք կարիք ունենք ինքնիշխան հասարակութեան, որպեսզի մենք կարողանանք ինքնիշխան պետութիւն կերտել միասին։ Եւ այս նոր սերունդը ունի այդ ատաղձը, ուրախութեամբ ես կարձանագրեմ, եւ իմ ուխտս, որ 44 օրյա ժամանակ ես ընդունեցի, որ պիտի ամեն ինչ իմ կյանքի մեջ, ինչով որ կրնամ, թեկուզ փոշիի չափ, նվիրաբերել Հայաստանի անկախության, ինքնիշխանության, պաշտպանության իմ համեստ ներդրումը բերելու, ի շարս հազարավոր, չըսելու համար հարյուր հազարավոր հայ զինվորներու եւ հայասեր օտարներու, ուրեմն այդ ընթացքը պիտի շարունակենք ձեռք ձեռքի, ուս ուսի, մեր հայացքը հարելով 2026-ի խորհրդարանական ընտրություններուն եւ ամեն ինչ ընելով, որ լիկվիդացիայի ենթարկենք այս ռսաստրուկները, այս թալանչիները, սկսած Ռոբերտ Քոչարյանէն մինչեւ Սերժ Սարգսյան, իրենց թուլաները, իրենց գլանագիցները, նույնպես եւ Գարեգին Երկրորդը, իր արյունակից եղբայրը Եզրասը եւ Սփյուռքի մեջ իրենց գլանագիցները։ Այնպես որ մենք պարտավոր ենք ներքաղաքական եւ միջեկեղեցական կյանքը բարեփոխելու, առողջացնելու։ Սիրելի ժողովուրդ, ժամանակը հասած է, որ բոլորս միասնաբար մաքրենք եկեղեցին։ Այս եկեղեցին զորասյունը եղած է պատմութեան ընթացքին մեր իշխանութեան, մեր երկրին։ Այսօր ժամանակը հասած է, եթե Գարեգին Երկրորդ կաթողիկոս ինք չհրաժարի, մեր ժողովուրդը միահամուռ պէտք է հրաժարեցնէ Գարեգին Երկրորդ կաթողիկոսը այդ աթոռէն եւ բերէ արժանաւոր գահակալ մը այդ աթոռին, որ վայել է մեր ժողովուրդին։